տարիներ շարունակ հայկական թատերական շրջանակներում շրջում էր մի մեղմ ու չհաստատված պատմություն հայտնի դերասանուհի Գալյա Նովենցի մասին։ Ասվում էր, որ ամուսնացած տարիներին մի զգացմունքային ներկայացման վրա աշխատելիս նա սեր է զգացել իր գործընկերներից մեկի հանդեպ։ Այդ տղամարդու ինքնությունը երբեք բացահայտ չի նշվել, ոմանք կարծում էին, որ նա բեմադրիչն էր, ուրիշները՝ նրա խաղընկերը։ Ոչ մի պաշտոնական ապացույց կամ խոստովանություն չկա, և ամեն ինչ մնացել է գործընկերների հիշողությունների ու տպավորությունների մակարդակում։ Ներկայացումը տեսած մարդիկ խոսում էին բեմի վրա նրանց միջև զգացվող անսովոր քիմիայի և իրական թվացող հայացքների մասին։ Կան կարծիքներ, որ եթե այդ զգացմունքները իսկապես գոյություն են ունեցել, ապա դրանք երբեք չեն անցել լռության և փոխադարձ հարգանքի սահմանը։ Այդ տարիներին արվեստագետների անձնական կյանքը կարող էր վնասել թե ընտանիքին, թե մասնագիտական հեղինակությանը, ուստի հնարավոր է, որ շրջապատը նախընտրել է լռել։ Հետաքրքիր է, որ հենց այդ շրջանը համարվում է Նովենցի դերասանական ամենափայլուն փուլերից մեկը, և ոմանք կարծում են, որ նրա դերերում երևացող խոր զգացմունքայնությունը գուցե կապված էր անձնական ապրումների հետ։ Ի վերջո ոչ մի սկանդալ տեղի չունեցավ և ճշմարտությունը երբեք ամբողջությամբ չբացահայտվեց։ Այս պատմությունը մնաց ավելի շատ որպես թատերական լեգենդ, մի հիշեցում այն բարակ սահմանի մասին, որը բաժանում է բեմական խաղն ու իրական զգացմունքը։